Որոշում չկա, բայց քննարկում կա Հանրապետության նախագահը հանդիպել է Ռուսաստանի դաշնության նախագահի հետ, քննարկել են հիմա նախարարությունները, Գազպրոմ Արմենիան, այդ գազի գնի շուրջ իրականացում են բանակցություններ։ Այս մասով դեռ առաջընթաց չունենք, բայց դա Եվրասիական տեսական միության շրջանակներում են քննարկում և ապրիլի 7-ին 8-ին լինելու է այս ելույթը, ապրիլի 7-ին կլինի Ռուսաստանի դաշնության վարչապետի այցը, այնուհետև կլինի ապրիլի 8-ին Եվրասիական տնտեսական միության վարչապետերի այցը, որը մենք խորհուրդ կանցկացնենք, այն ժամանակ մենք աշխատում ենք քննարկենք այդ հարցը և ունենանք պատասխանը։ Կառավարության կազմում փոփոխություններ սպասվում են նորից, պարոն Օգրանյան։ Նոր նշանակություններ միշտ կլինեն, բայց ժամանակին։ Պարոն վարչապետ, տարիվերջին հայտարարեցիք, որ կառավարությունը օպտիմիզացիա է գնալու։ Սերժ Սարգսյանը կարծես թե քայլերով հետքում է ձեզ։ Մենք կատարում ենք օպտիմիզացիա, եթե դուք նկատում եք նախարարությունների ավելացումը, այսինքն մեկ նախարարության ավելացում, դա գիտեք, որ մենք հիմա արդեն համագործակցության մեջ ենք արդեն իսկ գործնականում հայերապետական դաշնակցությանն և այդ քննարկումների արդյունքում մենք այդ որոշումը կայացրենք, դա քաղաքական որոշում է։ Ավարտեմ, եթե կարելի է, շատ հեշտ է։ Իսկ մենք օպտիմալացումը իրականացնում ենք, այսինքն հաստիկների կրճատում, ինչպես ասում ենք մեքենաների, և հիմա պատկան մարմինները զբաղվում են այդ գործընթացում։ Ավելի լավ են աշխատում դաշնության նախարարները, քան հանրապետական։ Դեռ վաղ է գնահատական տալ, կաշխատենք, կտեսնենք։ Արցախի վարչապետ, արցախի ինչի առանձնացրիք, պարոն վարչապետ։ Քո բավական բարթանալու հանրապետականի համար ծայներ ապահովելը դուք միշտ եղել եք հաշտապետ, ո՞նց է այս անգամ։ Հանրապետական համար միշտ եղել եք բարթ, բայց հաղթահարելի։ Ինչպես է հաղթահարելու, ասում են խութերը կա… Ձեր հարցերը տվեք, ինչ է… Պարոն վարչապետ… Պարոն վարչապետ… Պարոն վարչապետ… Համեզ մարդիկ ձեր շարգերում տեղ չունեն, համեզ մարդիկ ձեր մարդիկ հնարավորություն տվեք հարցերը… Պարոն վարչապետ, իսկ պեկը այն ամենայնիվ ինչի առանձնացվեց, ինչու առանձնացվեց, լավ չէր աշխատում պեկնու և Վիննախը միասին։ Լարված չեն, ընդհանրապես ոչ մի նախարարի և վարչապետի հարաբերությունը չի կարող լարված լինել, դա միշտ հիշեք, բոլորիդ խորհուրդ են տալի, որովհետև վարչապետը վարչապետ է, նախարարը նախարար է։ Այսինքն ոչ մեկի, այդ թվում նաև պարոն Բեգլարյանի։ Մարկարյանը շատ նորմալ աշխատում է և այդ խոսակցությունների բամբասանքները դի ավարտվի։ Արդեն ժամանակը։ Պարոն Ապրամյան, 2017-ից հետո ի վերջո ձեզ ո՞ր տեղ եք տեսնում։ Մենք ապրենք մինչև 17 թվականը, հետո կտեսնենք։ Մտածում եք, ոչ եք ապրում։ Մեր տան անպայման զարդակներն կորոշեն։ Միասին։ Պարոն վարչապետ, գազի գնի շուրջ ամեն դեպքում կառավարությունը երկար ժամանակ բանակցություններ էր վարում, և հետո Սերժ Սարգսյանը բանակցությունների մեջ մտավ, կարծես թե տպավորություն ստեղծեց, որ Սարգսյանը գնաց Մոսկվա կառավարության իր կառավարության ապաշնոր բանակցությունները շտկելու։ Ձեր գնահատականների մեջ խնդրում եմ լինեք կոռեկտ, եթե դու դա իրավունքը չունեք, եկել վաստակ է, որ դուք նման գնահատական տակ կառավարությանը, մենք մեկ թիմ ենք և աշխատում ենք իշա մեր հանրապետության, իշա մեր ժողովրդի։ Հիմա ինչ է նշանակում, եթե նախագահը աշխատում է, օգնում է, բանակցում է, դա չի նշանակում էլ, որ մենք ապաշնորենք։ Նշանակում է կառավարությունը չի կարող աշխատել։ Դա ձեր տեսակին, կառավարությունը շատ լավ Եվ հանրապետական ուսանցյան ներկացուցիչները ոչ պաշտոնապես, բայց ամեն դեպքում շատերն են այսպես խոսում, քննարկում, որ այդպիսով ապահովում է Ռոբերտ Քոչյանի վերադարձը քաղաքականություն։ Դուք խնդրում եմ ասել, ինչպես է գնահատում ուսանցյուն ստեղծելու նախաձեռնությունը, որը լինել է ընդդիմադիր դիրքերում, և արդյոք Քոչյանի վերադարձը անձի կամ ցեղական ուժի, որը ուսարցուն կորոշի բացել, այդ թվում է Վարդան Օսմանյանը, որևէ կապ չգիտեմ պարոն Քոչյանի հետ, և ընդհանրապես դա ինձ չէ հետաքրքրում, ուղղակի մենք ուրախ ենք, որ քաղաքական դաշնակցության մեջ մեկ ուսարցուն կա, և
ես համոզված եմ, որ բազմակուսակցական այս քննարկումները, այս դրույցների մոտ ապրիլի ամսի որ դիտի խորհրդանական դրույցները, ինչքան թվով շատ կուսակցություն է մարտածվել, այնքան դասելի մեր երկրի մեջ ժողովրդի համար, այնքան տափանցիկ, այնքան արդեն Պարոն վարչապետ, ընտրական օրենս գրքի հետ կապված ընդդիմությունը պահանջում է Պարոն վարչապետ պատասխանեցեք։ Ես ուղղակի ոչ չեմ շատ բարձրացնում Բարսկանում է։ Պարոն վարչապետ, ընդդիմությունը մի քիչ չպատասխանեցեք։ Ջենտլմեն մարդուս։ Պարոն վարչապետ, հերթեմ։ Լրագրողների համար հատկապես։ Հարաբերական երկու անդամ շատ ակտիվ աշխատում են այդ օրենսգրքի շրջանակներում, դա Դավիթ Հարությունյանը եւ Արփին Հովանիսյանն է, եւ մեր ցուցումն է, մեր տեսակետն է, որպեսզի կոնսոլիդացիա ունենանք այդ ընտրական օրենսգրքի շուրջ, եւ ինչքան լավ թափանցիկ լինի այդ օրենսգրքը, մեկ մեզ համար դա ողջունելի եւ ընդունելի եւ մեր ցանկությունն է դա։ Ցուցակները հրապարակական, պարոն վարչապետ, որևէ խոշնդոտ մենք ցանկություն չունենք, մտադրություն չունենք, որ մենք նման խոշնդոտ ստեղծել որևէ մեկի համար։ Ցուցակները հրապարակական, պարոն վարչապետ, ցուցակները հրապարակական դեր են դնում։ Քննարկման փուլում է գտնվում, քննարկումենք ընդունելի ենթակա, ընդհանուր ենթակա առաջարկներ կան թեև։ Քննարկեն, մենք բոլորս տեղակայլենք, հիմա քննարկման փուլում է եւ փորձեք սպասել մի քիչ։ Դուք կողմ եք ցուցակների հրապարակմանը։ Ես այս որոշումը կայացնեմ ինձ համար ընդունելի կլինի։ Դուք կառավարության ղեկավարն եք, ձեր հասարակական դիրքորոշումն ունեք։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան սենսացիոն ինձանից տանալ, ուղղակի իզուր չարչարում եք։ Սենսացիոն կլինի, որ փորձեք։ Պարոն վարչապետ, դուք հայտարարեք որ ներդրումներով պետք է ուրեմն սիգավաճանի։ Ասա։ Պարոն Չանուզի մեկ ասում։ Պարոն Չանուզի, ձեր դիրքորոշումը կարող եք հայտնել։ Կարող եմ համալրություն նախքերը հարցերը զուտ սեմակերպել։ Չէ, ընդհակառակը, նոր համալրություն մենք պետք է ավելի շատ ժողովրդավարություն ապահովենք։ Պարոն վարչապետ, ձեզ մտավ, ձեզ համար մտավքի չէ, որ պեկ նախագահը դոլարով միլիոնատեր է։ Որտեղից այդքան գումար այդ մարդուն։ Պարոն վարչապետ, մենքը ինչ չէ։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, կոռուպցիայի դեմ պայքարում ձեր անունն է նշվում, որ Չի ստացվում, ամեն ինչ նորմալ է։ Դուք որևէ հակադրություն մի փնտրեք, չկա նման հակադրություն եւ չկարող լինել։ Ուղղակի ավելի լավ գործերով զբաղվեք, կառուցողական հարկահավաքությունը, ազգային անվտանգությունը։